Բաթումիում ընթանում է շենքի փլուզման հետևանքով զոհվածների քաղաքացիական հոգեհանգիստը։ Մահացածների ընտանիքի անդամներին և հարազատներին ցավակցություն են հայտնել վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին և կառավարության անդամները։ Վրաստանում սուքո օր է։ Պետական դրոշները իջեցվել են երկրի բոլոր վարչական շենքերից։ Բաթումիում մայիսի 26-ի փողոցի բնակելի շենքի մի մասը փլուզվել է հոկտեմբերի 8-ին ժամը 12:00-ի սահմաններում։ Զոհվել է 9 մարդ, վիրավորվել է 1-ը։ Ներքին գործերի նախարարությունը շենքի փլուզման փաստով ընթացող հետաքննության շրջանակներում ձերբակալել է 3 մարդու։ Դատախազությունը նրանց մեղադրանք է առաջադրել շինարարական աշխատանքների ժամանակ անվտանգության կանոնները խախտել համար, ինչը հանգեցրել է մարդկանց մահվան և ծանր հետևանքների։ Դատարանը ձերբակալվածների նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառել բանտարկությունը։ Քաղաքացիներն առավոտից գնում են Բաթումիում տեղի ունեցած ողբերգության վայր։ Նրանք մոմեր են վառում գետնին և ծաղիկներ թողնում։ Քաղաքացիները գումար են հավաքում նաև տուժածներին օգնելու համար։